Ես իմ տունն եմ ուզում, ես իմ վերձորն եմ ուզում, այդ ամիշկան ես թե վարձով մնամ։ Լաչինից այս ամռանը տեղահանված արցախցիները այսօր նորից կառավարության շենքի դիմացային իրենց կացարանով ապահովելու պահանջով։ Այլևս հնարավոր չէ դիմանալ, ասում էին տունտեղ կորցրած մարդիկ, որոնք Հայաստանի տարբեր մարզերում այսօր վարձով են ապրում, մեծ դժվարությամբ աշխատան գտնում, այն էլ քչերին է հաջողվում ստացած եկամուտով ծայրը ծայրին հասցնել։ Անահիտ Գևորքյանը 8 անչափահաս երեխաների մայր է։ Վերձորից Արարատի մարզի Այգեզարդ գյուղ է տեղափոխվել, ասում է, հիմա տանտերը որոշել է տունը վաճառել։ Ասմա դուսարի տունս ծախվում է, գորիս էցի գալիս են առնում են իմ տունը։ Քուչեքում բերեմ իմ երեխեքին մնամ, փոքր երեխեքին։ Որտե՞ղ բերեմ, պամստե բերեմ, պահեմ իմ երեխեքին։ Պալատկեն քաշեմ, ստե պահեմ ես ցրտին։ Տեղահանված արցախցիների համար պետական աջակցության միակ տարբերակը այսօր բնակարանի գնման հիպոթեքային ծրագիրն է։ Երևանում տուն գնելու դեպքում պետական սուբսիդավորումը մինչև 8 միլիոն դրամ է, մարզերում մինչև 10 միլիոն, Արցախում մինչև 12 միլիոն։ Երբ բանկը հաստատում է հիպոթեքը, պետությունը նշված գումարի չափով սկսում է վճարել։ Խնդիրները հենց այստեղ էլ սկսվում են։ Անշարժ գույքը վերջին ամիսներին կրկնակի թանկացել է։ Բողոքի դուրս եկած մարդիկ տարակուսում են, ինչպես է հնարավոր տուն գտնել այդ գումարով, հետո էլ վարկեր վճարել։ Բացառվում է, այդ վաուչերը ընդամենը կազմում է 5 միլիոն։ Այդ սև թուղթը 5 միլիոն է կազմում քու վրա։ Ոչ, այդ 10 5 միլիոն են տամ, դու 5 միլիոնով, 10 միլիոնը թե 10 միլիոնով ես գրա։ 5 միլիոնով չեն է թողա դու դուր բացես։ Լաչինի Մուշ գյուղում 25 տարի տուն տեղ ստեղծելուց հետո Նունե Կիրակոսյանը ասում է. «Հիմա մի կոտրած աշտակի առաջ մնաց։ Հարսը հղի է, տանը արդեն 5 երեխա կա, 9 շունչ 2 սենյականոց մի բնակարանում է ապրում։ Դժվար է անգամ 50,000 դրամ վարձ վճարելը»։ Ստիպված ենք եկել, որովհետև հանում դուս ենք ծմտաների ճարտեն։ Վերաբնակեցման ծրագրով Արցախում հաստատված ու հետո այնտեղից տեղահանված Թամար Դումբալյանն էլ պատմում էր, ինչ բարդ ու ծախսաշատ ճանապարհ պիտի անցնեն, որ հիփոթեքով տուն ձեռք բերեն։ Նրա պնդմամբ բանկերի հետ գործ սկսելու համար նախ կանխավճար է պետք։ Ո՞ր մեկը մոտ 5000 կա, որ դա փողը եւ կորզալքը սկսի։ Ոչ մեկը մոտ չկա։ Նոր տեղահանված ժողովուրդ ենք մենք, մանավանդ մենք հիմա։ Դա 3-4 ամիս եղավ տեղահանված ենք։ Բացի այդ էլ ով որ վարք ունի, նրա համար շատ դժվար է գործարքանելը։ Մենք վարք ենք, ես մեկը վարք եմ վերցրել, միլիոն քանի հազար, այնտեղ տնտեսություն եմ, ասենք գոմ պատվալ բան եմ սարքի, այսօր սա մնացել է դե Ադրբեջանի բանկն էլ ոնց որ նեղություն ա տալի, հիմա մենք չգիտենք մենք կարող ենք հետագայում գործարկանենք թե չէ։ Աղավնոյի բնակիչ Կարինե Ռասոյանն էլ ավելացնում է, աշխատանք անգամ չեն կարողանում գտնել Հայաստանում։ Հիփոթեքային վարկի տակ մտնելը այս իրավիճակում լրացուցիչ խնդիրներ կստեղծի։ Մի կերպ յոլա են գնում, ոչ մի տեղ աշխատանք չեն տալիս, իմանում են Աղավնոյից ենք, ասում են խեք թողե ձեր տները, մենք չենք թողե մեր տները, մեր տները մեզ ստիպել են, որ մենք դուրս գանք, տեղահանվենք։ Այսօր մեր գյուղը անտերության մատնված է մեր տները, ոչ մեկ չի ապրում, ընդամենը 2 թե 3 ազերի է մնում, բայց մենք այսօր փողոցում ենք հայտնվել, ոչ մի ձևի ապրելու միջոց չունենք, 40,000 դրամ աջակցություն են տրամադրում որպես վարձակալական, որ վարձտանք, դա էլ չեն տալ, դա էլ չեն կարում ստանանք։ Բնակարանի սերտիֆիկատ ստանալուց հետո տեղահանված արցախցիները ևս 2 ամիս կարող են ստանալ 40,000 դրամ նպաստը, հետո դրամական աջակցություն այլևս չի լինի։ Արցախի օպերատիվ շտաբի այս տեղեկությունը էլ ավելի մտահոգեց ցուցարարներին։ Թվարկում էին, ինչեր թողեցին Ադրբեջանին։ Ոչ մի բանի խնդիր չէ։ Ոչ մի բանի, հողեր են վերցրել տարլիկը։ Որ եսօր մեքենայենք թողեմ, մեծ խանութ եմ թողել ամեն ինչ։ Արցախի օպերատիվ շտաբի տվյալներով 44 օրյա պատերազմից հետո Արցախից Հայաստան տեղափոխված 20,000 մարդուց ավելի քան 5,000-ը դեռ շարունակում է ապրել Հայաստանում, եւ նրանցից շատերը պարբերաբար բարձրաձայնում են սոցիալական, բնակարանային խնդիրների մասին։ Ցուցարարների մեծ մասը խոստովանում է, անվտանգությունից ելնելով փորձում են հարմարվել Հայաստանում։ Հիմնականում մարզերում ապաստան գտած մարդիկ այսօր սրտնեղելու մի առիթեր ունեցան։ Հրապարակում ամանորյա ակտիվ Երուսեռ է, կառավարության շենքն է արդեն զարդարվել, կենտրոնում տոնածառն է բարձրանում, իսկ իրենք մի եղևնու ճյուղի անկյուն անգամ չունեն։ Պստիկ տոնածառի լույս անգամ մենք չունենք մեր տները, որ երեխեքներս ուր խցնենք, բայց ինքը նա ինչ է անում։